Կոտրիչ կոռուպցիայի շղթան, ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի կոալիցիայի հակակոռուպցիոն արշավի կարգախոսով այսօր կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օրը Երևանում տեղի ունեցան հակակոռուպցիոն միջոցառումներ։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա հասարակական կազմակերպությունը Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում քաղաքացիական հասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիայի հետ համատեղ իրականացրեց ամենամյա հակակոռուպցիոն մրցանակաբաշխություն։ Միջոցառմանը մեկնարկ տրվեց հակակոռուպցիոն ֆլեշմոբով։ Մի խումբ երիտասարդներ կոռուպցիայի դեմ պայքարի կոչ արեցին ներկաներին ամփոփելով ֆլեշմոբը օրվա կարգախոսով։ Ֆլեշմոբին հաջորդեցին ողջույնի խոսքերը։ ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայի կոալիցիան և հակակոռուպցիոն ցանցը, որը բաղկացած է շուրջ 350 հանրային խմբերից աշխարհի տարբեր երկրներից, կոչ է անում կառավարություններին լուրջ վերաբերվել կոռուպցիայի դեմ պայքարին։ 2014 թվականը կոռուպցիայի դեմ պայքարում շատ կարևոր տարի էր։ Մենք նոր փուլ ենք անցնում, մշակում ենք նոր ռազմավարություն, մշակում ենք նոր հակակոռուպցիոն մարմնի կոնցեպցիա և հաստատելու ենք այդ մարմինը այս տարի։ Եվրամիության պատվիրակությունը մեծ պատիվ ունի այսօր մասնակցելու այս մրցանակաբաշխությանը և դրանով իր ներդրումն ունենալու կոռուպցիայի դեմ պայքարին Հայաստանում։ Մրցանակաբաշխությունը սկսվեց ֆիլմերի դիտումով։ Հակակոռուպցիոն մրցանակները սահմանված են 3 անվանակարգերում՝ տարվա քաղաքացի, լրագրող և քաղաքացիական հասարակության կազմակերպություն։ Խախտված իրավունքների պաշտպանության հարցում սկզբունքային դիրքորոշում և գործելակերպ ցուցաբերելու համար տարվա քաղաքացի մրցանակին արժանացավ Ռաչա Ապետիսյանը։ Ցանկանում մարդիկ հավատան, թե քուզ քիչ-քիչ, բայց լինում են դեպքեր, միգուցե բացառություններ, որոնցից մեկն էլ մեր ընտանիքն է, որ երկու անգամ տարբեր և կնոջս գործերը բանով տարբեր ացաններում մենք հասել ենք միայն դրական արդյունքների։ Հաջորդ մրցանակակիրը Արմուս հեռուստաընկերության Արմ Կոմիտի հումորային ծրագրի ռևիզոր նախագծի լրագրողներն էին երկի ցանկով կոռուպցիայի դեմ պայքարելու համար։ Շնորհակալություն այս գնահատականի համար, ստեղծագործիչ տքան հանդիսանալու նոր ոչռազմանության նոր ժողով պայքարել չալքի դեմ, որին մենք պատում ենք։ Այո, մենք պատում ենք կոռուպցիան։ Տարվա քաղաքացիական հասարակության կազմակերպության հակակոռուպցիոն մրցանակին արժանացավ Փաստաբանների պալատը։ Փաստաբանների իրավունքների պաշտպանության հարցում սկզբունքային դիրքորոշում և գործելակերպ ցուցաբերելու համար։ Փաստաբանների պալատը իրոք հակակոռուպցիոն մարտավարություն է իրականացնում։ Մենք ոչ միայն փաստաբանների հետ աշխատանքներում ենք դա կոչել անում, ենք նաև փաստաբանական դպրոցում ընկնդիրների սովորելուցանցում ենք փորձում դա ներդնենք իրենց գիտակցության մեջ։ Միջոցառումից հետո Մայրաքաղաքի կենտրոնական փողոցներում տեղի ունեցավ իրազեկության ակցիա՝ կոտրիչ կոռուպցիայի շղթան կարգախոսով։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի իրավաբան ուսանողների բաժանմունքի ուսանողները և կամավորները քաղաքացիներին իրազեկեցին արշավի և կարգախոսների մասին, իրականացնելով հարցում։ Ընդհանուր առմամբ հարցմանը մասնակցել է 100 քաղաքացի։ Տեղի եկեք, թե այսօր ինչ օր է։ Գիտեմ, սա կոռուպցիաներ են, էլի, ամբողջ երկիրը։ Կոռուպցիոն ռիսկեր պարունակող դեպքերում դիմել եք արդյոք ձեր իրավունքների պաշտպանության օրենքով սահմանված միջոցների։ Չի եղել այստեղ։ Կոռուպցիան իսկին կաշարքը ոչնես։ Մաղարիչի միշտ էլ Հայաստան անպակաս։ Վերջին տարի ընթացքում ցես աճել է հասարակության վստահությունը դեպի իրավապահ մարմիններ։ Այդքան էլ ոչ։ Տեղեկեք, թե ինչ է կոռուպցիան։ Ոչ։ Տեղեկեք, թե որոնք են կոռուպցիոն հանցագործությունները։ Ոչ։ Տեղեկեք, թե որոնք են կոռուպցիայի դեմ պայքարող մարմինները։